սա մի տաքարյուն արևելցի է, պատրաստ արյուն թափելու յուրաքանչյուր նոտայի համար։ Կոմիտասը հիմա թերագնահատված է, թե ինքը իր ճիշտ բարձունքին է։ Կոմիտասը պետք է հնչի այնպես, ինչպես ինքը գրել է։ Ժամանակակից աշխարհ, տեխնոլոգիաներ, արհեստական բանականություն, Հասկացանք, բայց դա է մեր պատմությունը, մեր մշակույթի պատմությունը։ Այստեղ է, որ տեր չենք կանգնում, հարևանները ասում են՝ ձերը չի, մերն է։ Ընդամենը 30 տարի, եւ մենք կարծես ընդհանրապես այդ ամբողջը ընդամենը հիշողություն է դարձել միայն։ Պետք է ունենանք հայամետ ղեկավարություն, մեր ձեռքբերումները պահպանող ղեկավարությունը։ Այն ճնշումները, որոնք մեր դեմ բանեցնում են, արդյոք դա փոխել է մեր մեջ ինքներս մեր հանդեպ վերաբերմունքը։ Ժամանակի կեղտն է, սա կանցնի կգնա եւ այդ ամեն ինչ կվերականգնվի։ Գոնե այդ առումով ես լավատես եմ։